Սիրելի հայրենակիցներ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, նախ ուզում եմ բոլորի շնորհակալություն հայտնեմ, որ այսօր այս միամուր կամքով հավաքվել եք այստեղ բոլոր դժվարություններին ի հեճուկս. Եղանակ, հեռավորություն, թշնամի, փակ ճանապարհ հաղթարել եք, եկել եք այստեղ. Սա առաջին քայլն է, որպեսզի մենք այսօր ցույց տանք, որ մենք Արցախի կողքին ենք եւ մեր շարքերը զորանում են. Մենք դուրս ենք եկել մեզ պարտադրված այդ ճախտից, խեղճությունից, մեր շարքերը ավելանալու են ամեն օր. Եվ սա առաջին քայլն է. Երկրորդը. Արցախը արդեն 105 տարի է պայքարում է այսպես կոչված ադրբեջանական հանրապետության կեղծ սուլթանական միավորման դեմ. Մի միավորման, որը ստեղծվել է հայկական, թալիշական, լեզգիական ուրիշների հողերի վրա, որը աշկատել ուրիշների հողերին եւ որը չի ուզում կշտանա, որը այսօր էլ ուզում է Արցախը մինչեւ վերջի գյուղը, մինչեւ վերջի հողը, մինչեւ վերջի դաշտը կլանի. 105 տարի է, ինչ ստեղծվել է այդ արհեստական միավորումը, Արցախը պայքարում է իր դեմ. Արցախը պայքարում է հերոսաբար. Արցախը տեսել է կորուստներ, Արցախը տեսել է հաղթանակներ. Ինձանից առաջ ելույթ էր ունենում Աշոտ Մինասյանը, որ Արցախի լավագույն հաղթանակների կերտողներից մեկն է. Սանից 31 տարի առաջ, 92 թվականի մայիսին, Արցախի զինված միավորումները ճեղքեցին Արցախի պաշարումը, ազատագրեցին Շուշին, Բերձորը դուրս եկան ըստեղ եւ վերամիավորեցին Արցախ Հայաստանի հետ. Ցավոք մեր աչքի առաջ արյունով ազատագրված, արյունով պահված հողը առանց մի կրակոցի այս թափթփուկները ազնեցին թշնամուն, առանց մի կրակոցի այն հողը, որի համար Աշոտը, Աշոտի ինգերները արյուն էին թափել. Այսօր մենք կանգնած ենք ստեղ Արցախի եւ Հայաստանի Հանրապետությունների սահմանագծում, որտեղ արհեստական կերպով նորից մխրճվել է թշնամին ու մխրճվել է, նորից եմ ասում, ստեղի իշխանությունների թողտվությամբ. Ամեն ինչ կարելի էր անել, որ դա տեղի չունենար, բայց տեղի ունեցել։ Եվ հիմա մենք վճռականորեն պետք է ասենք, այս ճանապարհը նորից բացվելու է։ Մենք եկել ենք դրա համար, խաղաղ այսօր ասենք, խաղաղ բացեք այս ճանապարհը, չբացեք, ուժով ենք բացելու, ոնց որ բացել ենք 31 տարի առաջ, ուժով ենք բացելու, մի փորձեք մեր ուժը։ Հիմա, որպեսզի մենք ուժով բացենք, գոռ ասեց, այս ժամանակավոր է, մենք պետք է այդ ուժը հավաքենք, մենք այդ ուժը պետք է հավաքենք, ու ես ուզում եմ ասեմ մի քանի պարզ բան, որ իմ կարծիքով մենք բոլորս միասին պետք է անենք, որպեսզի հայոց ուժը վերականգնվի։ Առաջինը, մենք պետք է անվերապահ զինվորագրվենք Հայաստանի եւ Արցախի պաշտպանությանը, անվերապահ, այս թշնամին իր դեմ զինված ուժ պետք է տեսնի, եւ ոչ թե զինված ուղակի ավտոմատով, զինված ժամանակակից լավագույն նորագույն զենքով, ունենալով լավ սպաներ, լավ համակարգեր, լավ մարտական պատրաստություն։ Եկեք ոչ մեկս հարց չտանք ու մեր եղենա կրվելու։ Այս թափթփուկները անընդհատ փորձում են այդ հարցով մեզ շփոթեցնել։ Կրվելու ենք ամեն մեկս ու ամեն մեկի երեխեն։ Ոչ մեկի երեխեն, ոչ մեկից լավը չի։ Ամեն մեկս եկեք մեր վրա պարտավորություն վերցնենք, որ մենք մեր զենքով, մեր երեխեքը իրան զենքով պետքա պատրաստ լինեն պաշտպանել մեր երկիրը։ Այդ ժամանակ նորից այդ հայկական գործոնը կվերականգնվի։ Երկրորդը, մեր անկախության հռչակագիրը հենված է Հայաստանի եւ Արցախի վերամիավորման վրա։ Այս ամեն ինչը սկսել է միացումից։ Եվ մենք այսօր գնալու ենք նրան, որ քրեականացնենք Հայաստանի անունից Արցախը հանձնելու ցանկացած փորձ։ Հայաստանի Հանրապետության եւ ոչ մի իշխանություն, ոչ մի սրանք, եւ ոչ մի իշխանություն իրավունք չունենալու Հայաստանի Հանրապետության անունից Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում։
Մենք դա օրենքով քրեականացնելու ենք։ Եվ այսօր ես ձեզ ասում եմ դրա մասին, որովհետև առաջիկա եմ մենք սկսենք այդ գործընթացը եւ խնդրում եմ ձեզանից յուրաքանչյուրին այդ գործընթացին մասնակցել, ձեր ընկերներին, ձեր բարեկամներին, ձեր հարևաններին էլ բերել, որպեսզի դա մենք միասին անենք։ Մեզ պետք է լինելու դրա համար 50,000 ստորագրություն, 5,000 ստեղ կանգնած, մյուս 45-ին էլ դուք կբերեք։ Երրորդը, այսօր խոսվում է խաղաղության պայմանագրի մասին, եւ ես կարծում եմ, որ ոչ մի հայ մարդ երբևիցե դեմ չի խաղաղության։ Մենք ուզում ենք խաղաղություն մեր երեխեքի համար, մենք ուզում ենք խաղաղություն մեր հայրենիքի համար, բայց խաղաղությունը երբեք չի կարող լինել մեր արժանապատվության եւ իրավունքների հաշվին։ Խաղաղությունը պետք է լինի արդար, արժանապատիվ։ Խաղաղությունը պետք է լինի արդար ու արժանապատիվ։ Այս երկու ժողովուրդները շատ են արում թափել։ Այդ արունահեղությունը կդադարի մենակ այն ժամանակ, երբ որ իրանք մեր շահերի հետ հաշվի կնստեն։ Երբ որ կհասկանան, որ չի կարա մի հարևանը մտի ուրիշի տունը, նրա կովը գնա գողանա, նրա կանգանձերտա, նրա երեխուն ցավացնի, դեպի չի կարա լինի։ Հարևանությունը պետք է լինի արդար։ Եվ վերջապես, երրորդը, չորրորդը, ներեգություն արդեն, հաշվից ընկա։ Մենք պետքա մեր մեջ վերգտնենք պայքարելու ուժը, ու ձեր ներկայությունը դա է ցույց տալի։ Բայց մենք մեր մեջ նաև պետքա գտնենք սեր ու համերաշխություն։ Մենք պետքա կառուցենք ոչ միայն անվտանգ հայրենիք, ոչ միայն ազատ հայրենիք, այլև արդար հայրենիք։ Մեր ժողովուրդը ամբողջ աշխարից պետք է վերադառնա Հայաստան, պետք է վերադառնա Արցախ, պետք է սիրի այս հողը, պետք է սիրի այս գյուղերը, այս սարերը, այս ձորերը։ Մենք այստեղ պետք է հավաքվենք 10 միլիոն հայությամբ, այդ ժամանակ մեզ էլ հաղթել չի լինի։ Մենք դա կարանք անենք մենակ, եթե մեր երկիրը լինի արդար, եթե մենք իրար նկատմամբ լինենք սիրող, իրար նկատմամբ լինենք հանդուրժող։ Ուստի այսօր սիրելիներս այստեղ հավաքված, մենք արդեն կարևոր քայլ ենք անում այդ ուղությամբ։ Մենք ցույց ենք տալիս համ մեր ուժը, համ մեր համերաշխությունը, համ իրար նկատմամբ մեր սերը։ Մենք ստեղ ենք, որտեւ իրար սիրում ենք ու սիրում ենք այս սարերի ցենկում աղբրող մեր քույրերին ու եղբայրներին։ Սիրով մնացեք իրար հետ։ Այդ սերը մեր համար կբացի հաղթանակների ճանապարհ, ու մենք բոլորովս ու մեր երեխեքը կապրեն այն երկրում, որ մեր պապերը ժառանգել են մեզ, որը մենք կվերակերտենք, կհզորացնենք ու պատվով կհանձնենք մեր երեխեքին։ Բոլորիդ շատ շնորհակալ եմ, բոլորիդ ուժ ու կորով, սեր ու հավատ, շնորհակալություն։